Disney. Aia stană perna peduțiune. Aia stă numai zorce ca hoschia datuțiun. Azar hoschia mar. Ire cazică haipneru amar. Martic haipneru men banderu. Եվ անօրինական վճիռներ են կայացվում ազատ խոսքի համար։ Ազատ խոսքի համար կալանավորված է Նարեկ Սամսոնյանը, Վազգեն Սաղաթելյանը, այսօր դատարանը Ապորինի վերադրական վերդիկտ կայացրեց Նարեկ Մալյանի հանդեպ, ով ընդամենը Facebook-յան լայվով քաղաքական գնահատական էր տվել Նիկոլական ռեժիմի 10 ամիս կարանքի մեջ է հանուն ոչնչի Արմեն Աշոտյանը, Արմեն Աշոտյանը, ով հստակ քաղաքական գնահատական էր տալիս Նիկոլի Բարչեվարջին, բայց որևէ դատարան այդպես էլ գործ չհարուցեց նույն Նիկոլ Փաշինյանի հանդեպ, ով խոսում է քաղաքացու վրեժի, ասելով որ եկել է քաղաքացու վրեժի ժամանակը. Ինչ է սա, եթե ոչ ուղղակի բռնության կոչ, և եթե մեր գործընկերների հանդեպ, հանրային քաղաքական գործիչների հանդեպ ազատ խոսքի համար հարուցվում է քրեական գործ, ապա Նիկոլ Փաշինյանը 10 անգամ պիտի կալանավորված լիներ, էլ ծեփեմ ասֆալտին, էլ ինչ ուզենամ թափ կտամ, մատեր չէ ուրիշ բան էլ թափ կտամ, եկել է քաղաքացու վրեժի ժամանակը, այնքան ասֆալտ լիզեք, որ 5 ասֆալտ ասվա մեջ ասֆալտ լիզելու և գորձուր լիզելու Սանեցիտ կայանի պլանը կատարեք, ուրեմն հարց իրավապահ համակարգին, որ կատարելով քաղաքական պատվեր, կարանքի տակ եք պահում Արմեն Աշոտյանին, Նարեկ Մալյանին, Նարեկ Սամսոնյանին, Վազգեն Սաղաթելյանի, Մամիկոն Ասլանյանի, ինչու չեք կալանավորում Նիկոլ Փաշինյանի բռնության կոչեր անելու համար, երբ կոչ արեց շրջափակել սահմանադրական դատարանը, ըստ էության դա Սամասուտի հաշվեհարդարի և բռնության կոչ էր, ինչու չեք կալանավորում ԿՊՆ պատգամավորներին, ովքեր հետ էստեմ այս շարքում քայլող այդ գարհադարանին բռնումներին, լեզու կտրեն, գլուխ ջարդեն, թե ժողովրդավարությունը սելեկցիոն է, ուր են եվրոպական կառույցները, ոչ երկակի ստանդարտները սարքել եք ձեր լանչի մարոլը, ինչ եք լռում, լռում եք, որովհետև այս օկուպանտ, այս կոլաբորացիոնիստ իշխանությունը ձեզ պետք է, ձեր աշխարհաքաղաքական անմաքուր կեղծոտ ծրագրերը Հայաստանում ավարտին հասնելու համար, չի լինելու նույնիսկ բռնապետություն լինելու համար, Հայաստանը պիտի ունենա ռեսուրսներ, Նիկոլի նպատակը ջնջել Հայաստանի երրորդ հանրապետությունը, և ջնջելու համար պետք է առաջին հերթին գլխաբեր ակտիվ հանրային ձայն ունեցող գործիչներին, դա մեր բոլորի ամոթն է, երբ այսօր Ադրբեջանի նախագահը, ռազմական հանցագործ Սուլթան Ալիևը հայտարարում է նկատի ունենալով դատարանի դահլիճում, դատավարության ընթացքում մահացած Արմեն Գրիգորյանի, պատկերացնում է Հայաստանը ուր է, ինչ է, որ Ալիևն է գնահատական տալի Հայաստանի դատական համակարգին, ասելով որ Հայաստանի դատարաններում մարդիկ են մեռնում, այո, Հայաստանի դատարաններում մարդիկ են մեռնում, որովհետև ռեժիմը քաղաքական հաշվեհարդար է տեսնում բոլոր նրանց հետ, ովքեր ասում են, Նիկոլ, չես տալու մեր հայրենիքը քո կիրթ բարեկամ Ալիևին, Նիկոլ, չես հանձնելու Հայաստանը, ինչպես հանձնեցիր Արցախը, որովհետև այսօր զոհասեղանին դրված է Հայաստանը, բանտարկիր ուզում ես, բանտարկիր բոլորին, միևնույն
ներկներնե, 1000 աշոցյալներն դուրս գալու փողոց, 1000 նարեկներն դուրս գալու փողոց, 1000 վազգեններն դուրս գալու փողոց, որովհետև դու ինչքան էլ փորձես, ոչնչացնել մեր ինքնությունը, դա քեզ Նիկոլ չի հաջողվելու, եւ ուրեմն